Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայան լրիվ հերթական թողարկումն է փայեցեցի։ 100 դեմիրականացված ցեղասպանության ժամանակակրություն։ ՄԱԿ-ի մարտիրավունքներով ողորթը ընդունած է Հայաստանի կողմէ ներգրավված ցեղասպանության կանխարգելում Փանաձևը։ 05 ապրիլ հանդիպում պատերազմին տապում Սիրիայի հայկական եկեղեցիների մեջ նշված է Սուրբ Զատիկը։ Ֆրանսիա մտահոգված է Երուսաղեմի հայկական թաղամասի մեջ տեղ ունեցած միջադեպերով։ Արցախին դեմ ռազմական ագրեսիային զոհեր դարձած 16 արցախցի երեխա։ Քաղաքի քինոցյանի երազանքի իրականացուցին անոր արվեստագետ ընկերներն ու սաները։ 1841 թվական Աբդուլ Համիդ II-ը կստեղծեց Համիդի հատուկ զորաճոկատները։ Փելինի վերաժողովի մեջ փաստորեն դերությունները Սուլթան Աբդուլ Համիդ II-ին հանձնարարեցին ապահովել հայերու անվտանգությունը չերքեզներեն ու քուրդերեն այն պարագային, երբ ինքը սուլթաններ, քրդերու, չերքեզներու հակակական բոլոր գործողություններու գլխավոր հրահրողը։ Հատոր լավագույն վկայությունն է, որ հենց Փելինի վերաժողովին ետք 1841 թվականը հրամանով ստեղծվեցավ բացառապես քրդերեն կազմված և ոսմանան կառավարության հաշվին բախվող Հեծելազով, որ անորանով կոչվեցավ Համիդիե։ Այն կազմված է 30 քրդերեն և չէր մտնել ոսմանան բանակի համակարգի մեջ, այլ կպահպանվեր, որպես ինքնուրույն ռազմական միավոր տեղակայված հայկական երզնկա քաղաքին մեջ։ Համիդի գլխավոր նպատակը փաստորեն կասության ողջ տարածք հայկական չարթը իրականաց դիններ։ Աբդուլ Համիդ նորոգ է, որ կառավարության կողմերն սկսավ գիրարվել նաև մշակութային ցեղասպանությունը։ Հոդվածին շարունակությունը կնարկարտվեց Մեթիվի ինգայքը։ 03 ապրիլի ՄԱԿ-ի մարտիրամուկների խորհրդի 55-րդ շրջանի ընթացքը միացանության որդեգրած է Հայաստանի կողմը ներգրավված ցեղասպանության կանխարգելում Բանաձևը։ Այս մասին հաղորդել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարությունը։ Իբրև հիմ գնդունելով ցեղասպանության անցագործությունների կանխարգելումը և պաշտպանելու մասին հռչակագիր է երկու տարին անգամը ներկայացվող Փանաձևը, ՄԱԿ-ի անդամ երկրներու ուշադրությունը գրավիրած ոչ-ճարակորդության կրկնության վտանգներուն և զանոն կանխարգելելու անհրաժեշտության վրա։ Այս տարվան Փանաձևի փնագրի մեջ հաշվի առնելով ժամանակակից մարտահրավերները կարևոր կետեր ավելացած են վաղ նախազգուշացման և ցեղասպանություններու հետ առնչված վտանգներու վերաբերյալ։ Մասնավորապես նման վտանգներու շարքին կնշվին զինյալ տագնապներու ցեղասպանություն գործելու նպատակով օգտագործումը և իբրև պատերազմվելու արգելված միջոց խաղաղ բնակչությունը սովի մատնելու անթույլատրելիությունը։ Փանաձևը անպաշտպանությունը գվորակի իբրև ցեղասպանություններու, պատերազմական հանցագործություններու և մարդկոնց դեմ հանցագործություններու վտանգի զգալի քորձոն, ընդգծել է, որ անիկա պետք է հասցագրվի հետաքննության քրեական հետապնդման և պատժին միջոցով։ Հասարումով հատկանշական այն փաստը, որ Փանաձևը հատուկ նշի արդատության միջազգային թատանին դերը ցեղասպանության հանցագործության կանխարգելման և պատժին հարցերու մեջ։ Փաստաթուղթով նախատեսի մարտիրամուկներու խորհրդի 58-րդ նստաշրջանի մեջ կլոր սեղանային քննարկում կատարել գանուխ նախազգուշացման նյութով ՄԱԿ-ի մարտիրամուկներու բարձր հանձնակատարի գրասենյակին կոչք ուղղի քաջարելու թե անդամ պետություններու թե ալ ՄԱԿ-ի ընդհանուր քարտուղարի ցեղասպանության կանխարգելման հարցով հատուկ խորհրդանի պայմանագրային մարմիններու հատուկ ընթացակարգերու քաղաքացիական հասարակության մարտիրամուկներու ազգային հիմնարկներու ակադեմիական շրջանակներու և սեփական մարզի մասնակցությունը ձեռնարկին։ Հոդվածի շարունակությունը կնարկարտվեց Մեթիվի ինգայքը։ Լեմգինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը կզգուշացնի Հայաստանի դեմ փակվի հնարավոր ագրեսիայի մասին և կոչ կնե համաշխարհային առաջնորդներուն միջամտել կանխելու հերթական հումանիտար աղետը։ Հավելուց ապաները կգարձեն, որ Արևմուտքը կփորձի զսպել փակվի հավակնությունները Հայաստանի նկատմամբ։ Ինստիտուտին հաղորդակցության մեջ գասվի, որ Սյունիքի և Եղարքունիքի մարզերում մեջ վերջերս տեղ ունեցած հարձակումները գվկային Հայաստանի ինքնիշխանության համար բացահայտ սպանալիքին մասին։ Մենք նախկինի նմատիպ նախազգուշացումները ենք հրապարակած 2023-ի 19 սեպտեմբեր ՊԱԿ-ի կողմեն արդեն բռնազատված և հայաթափված Արցախի Հանրապետության վերաբերյալ։ Այժմ ցեղասպանության վտանգը տարածված է նաև Հայաստանի մեջ, գասվի ինստիտուտին հայտարարության մեջ։ ՊԱԿ-ը ըստ ինստիտուտի կհետևի Հայաստանի ինքնիշխան տարածքին ընդդասությանական բռնազատման ռազմավարությանը, անասպայն կփորձի վերահսկողության դակառնել եւս 8 քյուղ։ Անոր նպատակն է վերահսկել ողջակական պետությունը եւ համակային ՊԱԿ-ում միավորել Թուրքիայի հետ, որը ՊԱԿ-ում դիտարկի որպես թուրքական ազգի մաս, ԿԱՍՊ ինստիտուտին հաղորդակցության մեջ։ Ինստիտուտը համեմատած է ՊԱԿ-ի քաղաքականությունը, որը կվերահսկի Հայաստանի ռազմավարական կետերը, Իսրայելի քաղաքականության հետ Պաղեստինին մեջ։ ՊԱԿ-ում պատրաստվի խաղաղ դատաշրջանը հավասարակշռությունը եւ փոխուն խաղաղությունը վերահսկելով իր ագրեսիվ գործողությունները արևելյան Հայաստանին թե։ Ատոր հետ եկած Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենին գոչը ՊԱԿ-ի ղեկավար Իլհամ Ալիևին, որը Ատեն Ալիևին զգուշացուցած է, որ նման գործողությունները կունենան թե քաղաքական հետևանքներ, Հայաստանի հետ համագործակցության քաղաքական որոշումներ, դիստանտացիան պայմանագրի կրնափացիլ Հայաստանի իր կազմի մեջ ներառելու բոլոր հնարավորությունները, թե ռազմական նախազգուշացում։
Չնայած Հալեբի մեջ տիրող տագնապալ իրավիճակը, Հալեբի հայություն գադարած էր հոգևոր պարտականությունը, ասում մասին տեղեկացան Արցախ մեդիայի դիմադրիչն էջել։ Սուրբ Զատկի տոնին արթիվ Ղամիչլի Սուրբ Հակոբի եկեղեցի մեջ նույնպես պատարագ է մատուցված Չեզիրի փոխնորդական առաջնորդ Սիփան Քեջաճյանի հովանավորությամբ։ Սուրբ Հակոբ եկեղեցին լի էր եղած հավատացյալներով, ովքեր եկած են հաղորդությունը ստանալու, Ղամիչի քաղաքը գտնվի Սիրիոյի հյուսիսարևելյան կողմի մեջ բռնազատված Արևմտյան Հայաստանի սահմանի մերձակայքը։ Սիրիոյի մեջ տեղ ունեցող գործարարությունները Ղամիչի քաղաքը համատարար ապահով է եղած, պատարագ է մատուցված նաև Լաթաքիայի Սուրբ Աստվածածին եկեղեցին մեջ, որում մասնակցած են այն դեղապաստան կրթած քեսաբահայերը, ինչպես նաև Լաթաքիո մեջ բնակվող հայերը։ Քեսաբահայերն ու Զատկի ներկայացուցիչներ են բաժանված նման դիպարողություն տեղ ունեցած նաև Դամասկոսին հայկական եկեղեցիներում մեջ։ Երուսաղեմի մեջ Ֆրանսիայի գլխավոր հիբադոսություն մտահոգությունը հայտնած քաղաքի հայկական թաղամասի մեջ տեղ ունեցած միջադեպերով, այսօր մասին գասվի Երուսաղեմի մեջ Ֆրանսիայի գլխավոր հիբադոսության Նիքսի միկրոբլոգը տարածված քրարման մեջ։ Մենք ոչ կնայենք Իսրայելի իշխանություններուն զերծ մնալ ցանկացած միակողմանի գործողությունները, որոնք հասկացին տակը դնեն Երուսաղեմին ստատուս քվոն, շված է քրարման մեջ։ Իսրայելի ոստիկանությունը 03 ապրիլ ժամը 11:00-ը Նապոլեոնիկ դեղան է սկսել Երուսաղեմին հայոց պատրիարքանը Կովերու Բարտես կալվածքին, ոչնչացնելով Երուսաղեմին հայոց պատրիարքանի ինքույքը եւ հարցակվելով հոգեվորականներու դեղացի հայրու վրա։ Այսօր մասին թիմադեդին իջը տեղեկացուցած է Երուսաղեմի հայոց պատրիարքանի դիվանապետ Աղան Քոքչյան։ Երուսաղեմի հին քաղաքի հայկական թաղամասի հատվածը պատրիարքարան 59 տարով վարձակալության էր հասնած Իսրայելական ընկերությանը, կործակին հետևանքով Երուսաղեմին հայոց պատրիարքության մեջ ստեղծված էր մտահոգիչ իրավիճակ, ինչին գաբակցությամբ սոտ կարիքին բամնան հայոց կաթողիկոս հերախոսազրույց ունեցած Երուսաղեմին հայոց պատրիարք ամենապատիվ Տերնուր Հանակ եպիսկոպոս Մանուկյանին հետ։ Քնագման ընթացքը բադիարք սրբազան վեհապար հայրաբերին տեղեկացուցած էր ոքալ երկ ձեռնարկվին բադիարքարանի իրավունքներով պաշտպանության և խնդրի բարվոք հանգուցալուցման համար։ Ստեղծված իրավիճակին առաջությամբ Երուսաղեմին հայկական համայնքը քանի փողոքիցություններ է կազմակերպած, 3 կազմակերպություններ՝ Հոմենթեմ, Երուսաղեմ, Հայի դասավանդության Երուսաղեմ և Փարեսիրաց միությունը հայտարարություն էին տարածած հայոց պատրիարքին գոչնելով չեղարկել Կովերու Բարտես կալվածքին քործարքը և առաջարկելով այդ հարցի մեջ համայնքին աջակցությունը։ 2023-ի 01 նոյեմբեր Երուսաղեմի հայոց պատրիարքան հայտնեց, որ որոշում է գայացուցած չեղարկել Կովերու Բարտեզը վարձակալության տալու քործարքը։ Ծրագրող Ալավարդ Քրիքոյանը հայտնել է, որ Արցախի դեմ ռազմական ագրեսիան զոհել դարձած 16 արցախցի երեխա։ Անոնք զոհված են 2016-2020, 2023 թվականներու պատերազմներու մեջ։ Եվս քանի մտածնան երեխա դաբեր աստիճանի զարության վիրավորում են ստացած։ Այս ամենը մարամասնորեն արձանագրված է բազմաթիվ զեկույցներու, գոչերու, հայերապաշտպաններու համաշխարհային հանրության ուղղված հայտարարություններու մեջ, գիծ փաստերով և ֆոտոտեսանյութերով։ Յուրաքանչյուր պատերազմի մեջ առաջին զոհը միշտ երեխաներն են։ 2016 թվական ապրիլը դպրոցին վրա արձակված ադրբեջանական հրթիներու առաջին անմեղ զոհը 12-ամյա Վաղարշակ Գրիգորյաններ։ 2020-ի 44-օրյա պատերազմի առաջին օրը Գրգին երեխա դարձավ առաջին քաղաքացիական զոհը 8-ամյա Վիկտորիա Գևորքյանը։ 2023-ի աշնանային պատերազմին ատեն ադրբեջանական ագրեսիան առաջին զոհերը 10 և 8 տարեկան եղբայրներ Միքայել և Նվեր Ղազարյաններն էին։ Այս և շատ այլ երեխաներ սպանված կամ վիրավորված են դպրոցներու, մանկապարտեզներու և բնակելի թաղամասերի վրա ճշնամուհի հրագործության հետևանքով։ Յուրաքանչյուր 10 տարեկան արցախցի երեխա իրավունք ունեցելու, որ իր կյանքի մեջ տեսած է 3 պատերազմ, անցած է տոտալ շրջափակման միջով, ենթարկված թաժանդեղահանության և հրաշքով փրկված ցեղասպանության։ Աշխարհին անտարբեր է պատերազմի և Արցախին բազմաթիվ անմեղ զոհերու նկատմամբ բարձվեցավ նաև ժնևի ոչ մի համացանագիրք տարածվի թուրք-ադրբեջանական քաղաքականության վրա, իսկ միջազգային կառույցները քերադասեն երկակի ստանդարտներ։ Աշխարհակերպը չարձականքեց երեխաներու մահվանը, ալին չսեն սպանված գիներու և ձերերու մասին։ Թաքեր Կինոսյանի երազանքի իրականացուցիչին անորավեստագետ ընկերներն ու սաները փացվեցավ Գարին Համույթի պարասրահը։ Գեղարվեստական Թատերական Մշակույթի Մանկապատանական Կենտրոնի մեջ գահացավ Գարին ավանդական երկբարին խումբի պարասրահի ընթացումը, որը նվիրված է 44-օրյա պատերազմի մեջ զոհված Հարություն Ստեփանյանի հիշատակը, ով եղած է Գարին ավանդական երկբարի խումբի հենասյուներեն մեկը։ Արևելյան Հայաստանի ժողովրդական արտիստ Կոմիդասի անվան Պետական Կոնսերվատորիայի պրոֆեսոր և Սայեդ Նովամշակութային Միության ղեկավար Թոմաս Պողոսյան բացման խոսքի մեջ նշեց, որ պատմությունը կգերդեն ոչ թե ժողովուրդները, այլ ադոնց արժանի ծավակները, որոնց մեն և Գարին խումբի հիմնադիր Երջանգայի Շատակ Քաքի Կինոսյան և Հարություն Ստեփանյան։ Ըստ Կինոսյանի նախադասած ծրագրի, այս պարասրահն ինքը պետք է անվանագոչեր Հարություն Ստեփանյանի նաունով, աղավ չհասուց, բայց այսօր մենք գոչված ենք անոր ծրագրին ու գործերը շարունակել հպարտությամբ կկատարենք անոր եղծը։
Խորին յախտագիտության խոսքերը նաժանի նաև ասմշակութային մեծ կենտրոնի երկարամյա միատնորեն Սամվել Փալոյան և ներկայիս հաշանավորող ղեկավար Տիգրան Փալոյան, ովքեր են տարածացել աշխարհացիք ծրագրին իրագործելու Սա Պողոսյան։ Երջանկայիս հաշտակակի Կինոսյան ծուստը Գարին համույթի անդամ Զովինար Կինոսյան դեկավ ցույց, որ իր հայրը շատ մեծ նվիրումով ի սկզբանե կցկտեր, որպեսզի կատարվեր կապիտալ վերանորոգում և Պոլոնենային Հարություն Ստեփանյանի անվան բարասրահ։ Շինաշխատանքների իրականացնելու նպատակով նույնիսկ կազմակերպված է դրամահավաք, Կարեն և Լեռնաբար համույթներով պատանի սաները նույնպես մասնակցած են վերանորոգման աշխատանքներուն և շատ բաներ կառուցած են իրենց ձեռքերով։ Վերջապես գեղեցիկ ու հարմարավետ պարասրանի թռները փացեց բոլորին առջև, հոնարգային անհրաժեշտ պայմանները հայկական պարերուն հաղորդագիծը լալու ադոնք սովորելու համար։ Բարասրահի փացման առողջության ներգրավյալ նաև բազմաթիվ պատանիներ, ովքեր հետագայում շարունակելու են հայկական պարարվեստի լավագույն ավանդույթները, որոնց ակունքների մեջ կանգնած են Քաքի Կինոսյանի ու Հարություն Ստեփանյանի բեսն վիրյալ հայրորդիներ։ Նրա ավարտին կունկունդրի գերք մարաթոնը Գանուշ Շենգյակ խումբի կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Երեկես աղգի եմ դիս իմ մորած կատարել, զորավոր զորգիտ մեն եմ խաս մարմար է կարել, Հերուտել ինձ է գիկամ զիմ մորած կատարել. Մարադուկ բացր սարել ամչին բավաճրել, Երեկես չրի եմ դի, Երեկես չրի եմ դիս իմ մորած կատարել, զորավոր զորգիտ մեն եմ խաս մարմար է կարել.